Onyx is. Վերջի հիմա ինչ կա ընդհանուր տուֆից գեղագիտության առումով շատ սիրում է, բայց ստեղ մնում է հասկանալ, չնայած սկզբունքորեն պետք է ծառայի այս ճանապարհի նագրուսկեն, ինչա որ մի հատ հարը հեպուս տուֆը չդիմա, որ ինտենսիվության ճանապարհն է, որտեղ տուֆ էդ էլ պետք է արդեն անգիտեն, ստեղ ասֆալտանելը դաժե տեխնիկանը չէ, չէ, բայց նպատակահարմար վեր չի, որտեղ ասֆալտ բանը անձրևը շատ ուժեղ կպում է, Բարև եղբայր։ Լավ ես, ինչ անում ես։ Ես ուրես գնում բաց։ Աչքի բժշկին։ Ինչ ուր ուղի աչքի։ Հա, շատ ես։ Ինչ ա եղել երախով որ գնում եք բժշկի։ Աչքերի համար եք։ Ինչ ա եղել։ Ասում ա հերախո շատանա եմ բնացա։ Դե պետք է մի քիչ։ Մի քիչ քիչ նայես։ Լավ, բարի ճանապարհ։ Զարուխտ։ Սա ասֆալտի ստանգա թե Thank you.